319 000 դրամ հատուկ գին նշված կացայի համար և անակնկալ նվերներ Baxter-ի կողմից։ Հետևում են կարևոր զարգացումներին առաջին լրատվականի եթերում օրվա գլխավոր թեման հետևյալի մասին է։ Անցնող շաբաթը նշանավորվեց Արցախում ներքաղաքական իրավիճակի սրմամբ։ Նախկին պետնախարար Ռուբեն Վարդանյանը շաբաթ Հակոբավանքի տեսաուղերձեր հրապարակել, տարածել, հայտարարել, իբր նախագահ Արայք Հարությունյանը իրեն և 7 այլ նախկին ու ներկա պաշտոնյաների խոստացել է հրաժարական տալ, սակայն դրժել է իր այդ խոստումը։ Որ ցավոք սրտի դուք չկարողացաք դառնաք ոչ առաջնորդ, ոչ գլխավոր համատար։ Եվ դա գալիս է ձեր պայլաձևից։ Գիտեք, շատ վաղուց մի հատ շատ հայտնի մարդ ասել է, դուք կարաք, խապեք հասարակության մի մասը անվերջ, դուք կարաք, խապեք ամբողջ հասարակությունը միաժամանակ, բայց դուք չեք կարաք, խապեք հասարակությունը անվերջ։ Գիտեք, ես այն մարդկանցից եմ, որ միշտ սովոր եմ, ինչ-որ ես ասում մարդու մեջ կետերից, պատրաստել եմ ասեմ երեսին։ Երեք հետաքրքիր է ինձ լսել Արայք Հարությունյան, որ դուք մտածում եք Միքայել Բադալյանին ես ինչ-որ ինֆորմացիա տվեմ, ոչ չարանչում եմ Միքայել Բադալյանին, ոչ ուզում խոսամ իրա մասին։ Ինչ որ ես կուզենամ ասեմ ձեզ, ես կարամ դեմ ասեմ ձեզ երեսին, և ասել եմ շատ անգամ, և ասել եմ այսենց։ Ես վստահ եմ, որ մենք ունենք իրավիճակ, որում մենք մենակ ուժեղանալու ենք։ Ես իրավիճակում մենք ավելավ ենք հասկանալու արժեքը խոսքի, հավատքի, իրեն նկատմամբ, հավատքի դեպի հայրենիք։ Եվ ես վստահ եմ, որ այն բարերը, որ ձեր համար ոչ մի բան չի ներկայացնում, որտև դուք հավատում եք մենակ, որ փողով և պաշտոնով կարելի ամեն ինչը իշխել, դուք սխալում եք, Արայք։ Դուք սխալում եք, որ դարձել եք խոսքը ոչ մի բան։ Շաբաթվա սկզբում դուք ասում եք, որ հրաժարական եք տալու ու ձեզ պետք չի համոզել, որտեղ դուք արդեն որոշումը կայացրել եք։ Դա առաջին անգամ չէ, և 8% որ ներկա էին այդ հանդիպան, մի մասը արդեն չէր հավատում ձեր խոսքին, մի մասը ասում եք, այս անգամ իսկապես ինքը ճիշտ է ասում։ Եվ դա ցավալի է, որ առաջին մարդու խոսքը արդեն չունի հավատ։ Ըստ Վարդանյանի, Արցախի նախագահ հանդիպել է 8 հոգու հետ, մամուլի փոխանցմամբ էլ հանդիպումը եղել է նախկին նախագահներ Բակո Սահակյանի և Արկադի Ղուկասյանի, Ռուբեն Վարդանյանի, ազգային ժողովի նախագահ Դավիթ Իշխանյանի, նախկին նախագահ Արթուր Թովմասյանի և 3 փոքրատիվ Ռուբեն Վարդանյանի հետ օրերս ուշագիր ստորագրած խմբակցությունների առաջնորդների հետ։ Հանդիպանը չի մասնակցել Արցախի 3-րդ ամենամեծ քաղաքական ուժի ղեկավարը, պաշտպանության նախկին նախարար Սամվել Բաբայանը։ Այդ հանդիպման էլ իբր Արայք Հարությունյանն ասել է հրաժարական տալու մտադրության մասին։ Այս տեղեկությունները սոցցանցերում տարածվել էին Կրեմլի հետ սերտ կապեր ունեցող բազմիցս ապատեղեկատվություն տարածած աբեկչության մասին կեղծ ազանգի գործով մեղադրյալ Միկա Բադալյանի կողմից։ Արայք Հարությունյանի ենթադրյալ հրաժարականի մասին լուրերի տարածումից հետո անցած չորեքշաբթի միջադեպ էր տեղի ունեցել խորհրդարանում։ Աշխարազորը Կարեն Մաթևոսյանի գլխավորությամբ մտել էր խորհրդարանի շենք հանդիպում պահանջել Դավիթ Իշխանյանի հետ։ Արցախի խորհրդանի ազատ հայրենիք խմբակցության պատգամավոր Շարամայի Սաղաբեկյանը Սիվիլնեթին հայտնել է, թե եղել է պետության առաջին դեմքերի հանդիպելու խնդրանք, ինչին Արայք Հարությունյանը դրական արձագանք է տվել, մինչդեռ մերժել է Արցախի ազգային ժողովի նախագահ Դավիթ Իշխանյանը։ Հրաժարվելուց հետո որոշակի գործողություններ են տեղի ունեցել, այսինքն հետևանք է եղել։ Մնացածը դրանից զատ ոչ մի բան ավել չեմ կարող ասել։ Իմ կարծիքն եմ ասում, որ տվյալ հանդիպանը գնալը որևէ խնդիր չկար, առավել ևս հնարավոր էր, որ որևէ միջադեպ տեղի չունենա, հենց այդ հանդիպմանը ի սկզբանե գնալով և լսելով, թե ինչպիսի օրակարգ են այդ մարդիկ առաջ քաշում։ Օրեր առաջ տեսաուղերձեր հրապարակել Կարեն Մաթևոսյանը, նշելով, որ արցախցիներին իրենց գործունեության մահացու վտանգի առջև կանգնեցրած բոլոր քաղաքական գործիչները պատասխան են տալու ժողովրդի առջև։ Ближайшее время президент Արցախа
пригласит всех общественно-политических деятелей, к себе для обсуждения сложившейся критической обстановки, объединения с целью объединения всех сил и принятия решения о дальнейшей судьбе нашего народа. Я прошу наш народ быть бдительным, не допустить очередной театральной постановки. И по первому призыву всех тех, кому не безразлична судьба наших детей, прибыть на площадь и потребовать в случае необъединения данных сил и непринятия решения объяснения у всех тех, кто за это ответственен. А именно, бывшие президенты, генералы, общественные и политические деятели. Իդեպ Բաքվի դատարանը որոշում է կայացել կահերակա կալանավորել աշխարազորի հրամանատար Կարեն Մաթևոսյանին վերջինս տեսողերծով, իդեպ ինչպես արդեն նշեցի, զգուշացել էր Արցախում խժդժություններ պատրաստող ուժերին, եւ հա Ադրբեջանն անմիջապես քերական գործ է հարուցել նրա նկատմամբ օրենքով չնախատեսված զինված կազմավորումների եւ խմբավորումների ստեղծման հոդվածով եւ հետախուզում հայտարարել։ Արցախի ազգային ժողովի ամենամեծ ազատ հայրենիք խմբակցությունը օգոստոսի 21-ին հայտարարություն էր տարածել նախկին պետնախարար Ռուբեն Վարդանյանի օրերս տարածած տեսաուղերձում հնչեցրած բնդումների վերաբերյալ։ Նշել թե պետականության դեմ ցանկացած քայլ դատապարտելի եւ անընդունելի է։ Արցախի իշխող ուժը Ռուբեն Վարդանյանին մեղադրել էր հասարակության համար ականջահաճո, բայց իրականում պոպուլիստական պետական ինստիտուտները ուղիղ թիրախավորող կոչեր եւ ուղերձներ տարածելու մեջ։ Որևէ պետական պաշտոն չզբաղեցնող, ժողովրդի վստահության քվեն չստացած որևէ քաղաքական թևի ներկայացուցիչ չհանդիսացող հասարակական գործիչ պարոն Վարդանյանի ներկայացմամբ Արցախի նախագահը խոստացել է հրաժարական տալ չի կատարել են։ Թե ինչ քաղաքական հետևանքներ եւ ինչպիսի զարգացումներ պիտի լինեն այդ հրաժարականից հետո եւ ինչպես կթիրախավորվի պետականությունը նման պայմաններում, հասկանալի է եւ պարզ բոլորի համար։ Անհասկանալի են առանձին խմբերի նեղխմբային շահեր սպասարկող անատների պատկերացումներն իշխանության լիազորությունների եւ պետության մասին։ Նրանք չէ, որ պիտի որոշեն, թե երբ եւ ինչպես պետք է հրաժարական տա Արցախի նախագահը եւ ով պիտի զբաղեցնի նախագահի թափուր մնացած պաշտոնը, ասված է հայտարարության մեջ։ Նշվում է նաև, որ նեղ խմբային շահը այս պահին առաջտանելը չի բխում Արցախի շահերից եւ հետեւաբար ենթակա է դատապարտման եւ կանխարգելիչ գործողությունների։ Մի հայտարարություն էլ Արցախի խորհրդանի նոր նախագահներ տարածել, հայտարարել, թե բոլոր այն քայլերը, որոնք միտված են սեպ խրելու եւ ընդհանրապես պետական կառույցների տարանջատման ու հակադրությանը, բացառապես թշնամանք են ստեղծում երկրի ներսում եւ ջուր լցնում թշնամու ջրաղացին։ Իշխանյանը հանդիպել է Պայեստազորի սպաների միություն հասարակական կազմակերպության անդամների հետ, հայտարարել, թե որդեգրել է մի քաղաքական գիծ հնարավորինս վերականգնել հասարակություն խորհրդարան վստահությունը։ Արցախի խորհրդանի նախագահը, նշենք, օրեր առաջ հրաժարվել էր հանդիպել աշխարազորի անդամների հետ։ Օգոստոսի 6-ին Ռուբեն Վարդանյանի գլխավորած Արցախի անվտանգության եւ զարգացման ճակատը հուշագիր ստորագրեց խորհրդանի փոքր 3 քաղաքական ուժերի՝ Արցախի ժողովրդավարական կուսակցության, արդարություն կուսակցության եւ հայ հեղափոխական դաշնակցության հետ։ Այդ 3 ուժերը միասին 7 падգամավոր ունեն, իսկ երկրորդ քաղաքական ուժը՝ միասնական հայրենիքը 9 падգամավոր։ Ազատ հայրենիքի խմբակցությունն ամենամեծն է 16 падգամավորով։ Մինչ այդ հրաժարական էր տվել ազգային ժողովի նախագահ Արթուր Թովմասյանը, որը հուլիսի 21-ին իր պաշտոնավարման խոսքում լեզվի սայթաքում էր արել։ Ադրբեջանը բազմազգերկիր է, հազարամյակներ շարունակ մեկ ապրել ենք կողք կողքի։ Այսօր էլ պատրաստ ենք մեր հարևանների հետ ապրել հավասարը հավասարի սկզբունքով։ Այդ դեպքում պատրաստ ենք տանկը փոխարինել տրակտորով, Իգնացիկը բահով։
Թեև ավելի ուշ Արթուր Թովմասյանը պարզաբանել էր, որ խոսքն Ադրբեջանում ապրող 5 ժողովուրդների, այլ ոչ ադրբեջանցիների մասին է, նա օրեր անց ճշմարտ տակ ստիպված եղավ հրաժարական ներկայացնել։ Ուշագրի ստորագրման հաջորդ օրն իսկ Հոյդայից պատգամավոր Դավիթ Իշխանյանը ընտրվեց ազգային ժողովի նախագահի պաշտոնում։ Արցախի մեծությամբ երկրորդ քաղաքական ուժը պաշտպանության նախկին նախարար Սամվել Բաբյանի գլխավորած միասնական հայրենիք կուսակցությունը 3 հայտարարություն է տարածել, նշել, թե բեմում հանդիսատեսի առջև միասնականություն և համերաշխություն քարոզող, կուլիսների ետևում միմյանց չանդուժող և մերժող քաղաքական խմբակները տարապում տապակվում են, որ մասնակից չեն Արցախի վերջնական հանձմանը։ Ժողովրդի ներկայացուցչական մարմնում 7 մանդատով ներկայացված խոշորագույն քաղաքական ուժերի և նրանց աշխարհակաղակական մտքի գիգանտներ հանդիսացող պատվալային առաջնորդների անվեհեր պայքարի և համախոհության արդյունքում հնարավոր եղավ հաջողացնել ազգային ժողովի նախագահի պաշտոնը։ Նպատակն ինչ խոսք արդարացնում է միջոցները, առավել ևս, երբ այդ նպատակը համազգային է, անմասն չմնալ թալանի համար մղվող համահայկական ավարայներից և սարդարապատներից, ասված է հայտարարության մեջ։ Միասնական հայրենիք կուսակցությունը Արցախի նախագահի սպանջել էր հանրության սեփականությունը դարձնել ապագա նախագահի և կառավարության անդամների թեկնածության շուրջ համաձայնությունները։ Ժողովուրդն իրավունք ունի ճանաչելու իր ճակատագրի ճարտարապետներին, նշել են կուսակցությունից։ Այս ֆոնին Հոյդան հարավակ է հանում նաև Երևանում սեպտեմբերի 2-ին ամառային արձակուրդներից վերադարձած հայաստանյան ընդդիմադիրները, դաշնակցականները ցանկանում են հիշեցնել իրենց գոյության մասին։ Այս ֆոնին հայաստանյան մամուլի որոշ միջոցներ այս համատեքստում տեղեկություններ են տարածել, իբր Արցախի նախագահ Արեգ Հարությունյանը ամբողջական խորհրդի նիստում հայտարարել է, թե արդեն ընդունել է Աղդամի ճանապարհն օգտագործելու Բաքվի առաջարկը։ Ըստ հրապարակումների Հարությունյանն ասել է, թե Աղդամով կմտնեն Շինանյութ, դիզելային վառելիք, Տեղորայք, իսկ սնունդը կներկրվի Լաչինով, ռուս խաղապահների միջոցով։ Պաշտոնական Ստեփանակերտը հերքում է, թե ամբողջական խորհրդի նիստ է գումարվել։ Արցախի նախագահի մամուլի խոսնակ Լուսինե Ավանեսյանը ասել էր, Հարությունյանն օգոստոսի 22-ին և 23-ին փակ քննարկումներ է անցկացրել պետական, քաղաքական և հանրային տարբեր շրջանակների հետ, դրանց ընթացքում քննարկել ադրբեջանական պաշարման հետևանքով ստեղծված հումանիտար և անվտանգային խնդիրները, Արցախի անելիքները և իրավիճակի հանգուցալուծման ուղղությամբ տարբեր միջնորդական առաջարկներ։ Որևէ որոշում չի կայացվել, քննարկումները շարունակվում են և նախագահ Հարությունյանը առաջիկայում իրավիճակի և իշխանությունների մոտեցումների վերաբերյալ տեղեկությունները հանրային ասնելու է, անձամբ նշել էր Ավանեսյանը։ Եվ թեմայի վերաբերյալ այս պահին կլսենք դեմոկրատական այլընտրանք կուսակցության քաղաքական խորհրդի նախագահ Սուրեն Սուրենյանցին։ Պարոն Սուրենյանց, բարև ձեզ, շնորհակալ եմ այս հնարավորության և մեզ միանալու համար։ Նախ հասկանանք, ես եմ շնորհակալ, Արցախում ներքաղաքական խմորումները ինչ փուլ են թևակողել և ընդհանրապես այդ քաղաքական փոթորիկները ավելի շատ ում են ձեռնտու այսօր Արցախում։ Ընդհանրապես Արցախի էլիտան պետք է հասկանա, որ այս ճակատագրական պահին հակասությունները, առավել ևս հակադրությունը, որը կարող է բերել բախումների, ձեռնտու է միայն թշնամուն։ Արցախի էլիտայի խնդիրն է կարողանալ կոնսենսուսի գալ, ոչ այնքան անձերի, անհատների, իշխանությունը կիսելու շուրջ, որքան որ պետք է հստակեցվեն այն կարմիր գծերն ու օրակարգը, որով Ստեփանակերտը պետք է միջնորդների մասնակցությամբ գնա Բաքվի հետ երկխոսության։ Վիճակը շատ ծանր է, այն առաջարկը, որ պայմանական ասենք անվանվում է ռուսական առաջարկ, ըստ էության այդ առաջարկի շուրջ երկխոսությունը սկսելուն այլ ընտրանք էլ չկա, որովհետև մենք տեսնում ենք, որ միջազգային գրեթե բոլոր դերակատարների փոսույթը նույնն է, այստեղ միակ խնդիրն այն է, թե միջնորդական որ հարթակը պետք է ընտրել։ Այսինքն Ստեփանակերտի էլիտան ընտրության շատ մեծ հնարավորություն ցավոք սրտի չունի, արդեն խնդիրը գնում է նույնիսկ ոչ թե Արցախի սուբյեկտության շուրջ բանակցությունների մասին, այլ այնպիսի մի միջավայրի ստեղծման մասին, որը երաշխավորի գորն է մեր հայրենակիցների կյանքը Արցախ։
Պարոն Սուրենյանց, երկու հարց, մեկը Լավրովյան այդ պլանը, որ հրապարակվեց, դուք ասում եք դրա նստեղության այլ ընտրանք չկա, բայց այդ պլանում որևէ կերպ երաշխավորվող Արցախի բնակչության անվտանգությունը երաշխավորող մեխանիզմի մասին ակնարկ անգամ չկա, դրանք ուզեմ առադառնանք, նաև արդյոք հասկանանք, որքանով կապ ունի Արցախում այս ներքաղաքական խմորումները Լավրովյան այդ պլանի հետ, որովհետև տպավորությունը, որ այդ պլանի հրապարակումից հետո սկսվեց այս ներքաղաքական խժդժությունը։ Միանգամից ասեմ, որ ընդհանրապես, երբ որ կոնկրետ առաջարկությունների մասին խոսում ենք, դրա դրական կամ բացասական կողմերի մասին խոսում ենք, պետք է նկատի ունենանք մի հանգամանք, արդյոք մենք ունենք այլ ընտրանք, թե չունենք։ Իսկ ով ասես, որ արևմտյան առաջարկներում կոնկրետ մեխանիզմներ կան։ Բայց խոսում են այդ մեխանիզմների մասին համենայն դեպքում։ Միրոպե, մեր ընդհանրապես երկխոսության մեխանիզմի մասին են խոսում, որը որևէ մեկս ոչ տեսել է, ոչ լսել է։ Ասում եմ, այդ միջազգային մասնակցությամբ երկխոսությունը առայժմ կարգախոս է, որի տակ կոնկրետ որևէ մեխանիզմ չենք լսել։ Ինչ վերաբերվում է ռուսական առաջարկություններին, դրանք շատ վատն են։ Բայց որևէ երաշխիք չկա, որ 2-3 ամիս հետո մենք ավելի վատ առաջարկ չենք լսելու, մանավանդ կրկնում եմ, միջազգային որևէ դերակատար Արցախի սուբյեկտության մասին արդեն չի խոսում։ Թե արևմուտքի առաջարկները, թե Ռուսաստանի առաջարկները կոնսենսուս ունեն մի հարցում, որ Լեռնային Ղարաբաղի հարցը պետք է լուծվի Ադրբեջանի տասկային ամբողջականության շրջանակներում, կոնսենսուս ունեն այն հարցում, որ ըստ էության սուբյեկտության մասին զրույց չկա, եւ դա շատ բնական է, որովհետեւ Հայաստանը ինքը անցած տարվա հոկտեմբերի 6-ից հետո ստորագրել է քարակողմ հայտարարություն, որով Լեռնային Ղարաբաղը համարվել է Ադրբեջանի ներքին հարց։ Այսինքն այստեղ միջազգային դերակատարների պատասխանատվությունը բարձրացնելուց առաջ պետք է խոսենք նաեւ Հայաստանի իշխանության պատասխանատվության մասին։ Ինչ մնում է ձեր հարցի մյուս ենթատեքստին, ռուսական առաջարկների ենթատեքստն այն է, որ դա պետք է ուղեկցվի ռուսական խաղապահ մանդատի երկարաձգմամբ։ Գրեթե վստահ եմ, այլ խնդիր է, որ վստահ եմ, որ այդ մոտեցումը Ադրբեջանը չի ընդունի։ Ինչ վերաբերում է ձեր մյուս հարցին, այդ առաջարկների եւ ներքաղաքական խմորումների Արցախի փոխկապակցվածության, գիտեք, ես Արցախի ներքաղաքական խմորումների հիմքում առայժմ կոնցեպտուալ վեճ չեմ տեսնում, որտեղ Արցախի քաղաքական դերակատարներից գրեթե որևէ մեկը կոնցեպցիա չի ներկայացրել հստակ, ինչպիսի տեսլական ունի Բաքվի այդ բանակցություններում, ինչպիսի տեսլական ունի այս ճգնաժամը հաղթարելու հարցում։ Մի շատ թերի առաջարկ հնչել է միայն Սամվել Բաբայանի կողմից։ Թերի, բայց թերի առաջարկ է, եթե այլ առիթով հարմար կլինի, ես կասեմ ինչի եմ թերի համարում, այնուամենայնիվ հնչել է առաջարկ։ Մյուսների կողմից տրվում են շատ հստակ ամբողջական կամ կիսատ գնահատականներ, բայց մեխանիզմներ չեն ընդունում, ոչ էլ լուծում։ Սամվել Բաբայանի կուսակցությունը երեք հայտարարություն է տարածել, ըստ էության ակնարկել, որ մնացած քաղաքական ուժերը զբաղված են ոչ թե այդ կոնցեպտը ներկայացնելով, այլ այսպես ասած իշխանությունը հանձնել ընդունելու գաղտնի պայմանավորվածություններով եւ կոչեր անում նախագահին խոսել հանրության հետ այդ մասին։ Ծանոթ եք այդ հայտարարությանը։ Այո, ծանոթ եմ, գեղարվեստական ոճով շարադրված հայտարարություններ։ Ես չեմ ուզենա մասնակիցը դառնամ Արցախի ներքաղաքական խմորումների, տեսակետը հնչեցվել է, բայց առաջարկության հետ միանշանակ համաձայն է, որ Արցախի նախագահը հակ կոնսուլտացիաների ինչ-որ ռաունդից հետո պարտավոր է առաջին պատասխանատուն հենց Արցախի նախագահն է։ Դա պարտավոր է հասարակությանը ներկայացնել մի քանի մոտեցումներ եւ հասարակությանը քննարկումների մասնակից դարձնելու ճանապարով փորձեն Արցախում կոնսենսուս ձևակերպել։ Ի վերջո ասում եմ, մեր երազանքները, մեր ցանկությունները մեկ բան են, իրականությունը այլ բան է։ Իրականությունից ելնելով պետք է Արցախի էլիտան եւ հասարակությունը որոշում կայացնեն, կամ ինչ որ ձևով գնում ենք երկխոսության եւ երաշխավորում ենք գոնե Արցախի ժողովրդի կյանքի իրավունքը իր հայրենիքում, ցավոք սրտի մյուս կամը շատ վատ ճանապարհ է, դա այլ տեղահանության կամ Արցախից դուրս գալու ճանապարհն է, որը շատ մեծ ողբերգություն կլինի թե Հայաստանի, թե Արցախի,
եւ ընդհանրապես մեր ժողովրդի ինքնության տեսակետից։ Շնորհակալ եմ պարոն Սուրենյանց այս հնարավորության եւ մեկնաբանությունների համար։ Մեր հեռուստադիտողներին էլ հիշեցնեմ, լսեցինք դեմոկրատական այլընտրակ կուսակցության քաղաքական խորհրդի նախագահ Սուրեն Սուրենյանցին։ Իսկ դուք շարունակեք հետևել մեր ընթացքին։